Կովախուբունայան սպորտի նախարարության անունից շնորհավորել է վրացի ինգիշներին աշխարհի առաջնությունում գրանցած հաջողության կապակցությամբ։ Մոլդովան ընդունել է բասկամարտի աշխարհի առաջնությունը։ Աշխարհի առաջնությունում վրացի բասկամարտիկները նվաճել են 143 մեդալ։ Վրաստանի մշակույթի և սպորտի փոխնախարարը հանդիպել է առաջնության հաղթողներին, շնորհավորել նրանց հաջող մրցույթի կապակցությամբ և սպորտի նախարարության անունից շնորհակալություն հայտնել բոլորին։ Նշենք, որ վրացի բասկամարտիկներն աշխարհի առաջնությանը ներկա էին սպորտի նախարարության աջակցությամբ։ Ձեռք բերված արդյունքներին համապատասխան կառավարության որոշմամբ մարզիկները կստանան հավելավճարներ և կրթաթոշակտեր։ Հիշեցնենք, որ աշխարհի առաջնությունում բասկամարտի Վրաստանի ազգային հավաքականը նվաճել է 5 ոսկե, 7 արծաթե և 6 բրոնզե մեդալ, իսկ պատանի բասկամարտիկները 10 ոսկե, 10 արծաթե և 9 բրոնզե մեդալ։